Մայրս ասում էր, որ ես մի սերունդ եմ, որ էլ չի տեսնի պատերազմ, չգիտեմ, այդպես էր, թե այդպես էր նա ուզում, եղածը եղած է, տեսանք, ապրեցինք, եղբայրս առավել, քանի որ այդ անջնջելի ընթացքը համընկավ նրա ժամկետային զինծառայությանը, նա նշածս երջանիկներից է, հետ է եկել, թեև դեռ չի պատմում, չի կարողանում։ 15-ամյա Էլիզա Սարգսյանն է 44-օրյա պատերազմի մասին իր ստեղծագործությունից է հատվածներ ընթերցում։ Շուտով գարուն եմ, ծիրանենիներ արդեն ծաղկել են, մայրս այգին է մշակում, հայրս գնում աշխատանքի, եղբայրս փորձում ընդանալ նոր մասնագիտության մեջ, ես էլ նայում եմ այդ ամենին խաղաղությամբ և ուզում, որ ապրենք ու ապրենք։ Էլիզան Երևանի ու մարզերի տարեկից դպրոցականների հետ մասնակցել է Լույս հիմնադրամի նախաձեռնությամբ կազմակերպված հայրենական մեծ և արցախյան պատերազմների թեմաներով հայտարարված շարադրությունների և տեսաուղերձների մրցույթին, զբաղեցրել է առաջին տեղը։ 14-ամյա Արմինե Ավետիսյանը գրել է մեծ հայրենականի ու իր պապիկի մասին. Կարդացի հայրենական մեծ պատերազմի մասին ամեն բան, դուք փայլուն հաղթանակ տարաք, դուք ապացուցեցիք, որ չկան անելանելի վիճակներ։ Լույս հիմնադրամում այսօր մրցույթի հաղթողների պարգևատրման արարողությունն էր։ Հիմնադրամի գործադիր տնօրեն Դավիթ Հարությունյանն իր ողջույնի խոսքում պատմեց, թե ինչպես է ծնվել մրցույթի գաղափարը։ Իրականում մեզ պետք էր էներգիայի աղբյուր։ Իրականում սա պետք էր ոչ այդքան ձեզ, որքան մեզ։ Մենք ուզում էինք զգայինք, որ մենք չենք կորցրել մեր երկրի շունչը և մեր երիտասարդները իրականում հենց այն սերունդն են, որոնք ունեն մնայուն արժեքներ և որոնք ակնհայտորեն ունեն իրենց մեջ այդ վառվող կրակը վաղը ապրելու այն Հայաստանում, որում իրենք կուզենային ապրել, որ բոլորս կուզենայինք տեսնել։ Եվ սրա նպատակը հենց դա էր։ Դրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել և ձեզ, և բոլոր մասնակիցներին, որտեղ դուք մեզ տվեցիք շատ լուրջ էներգիա, որ մենք պետք է շարունակենք։ Երևանի և մարզերի 14-ից 17 տարեկան պատանիների շրջանում հայտարարված մրցույթում Լույս հիմնադրամը 4 անվանակարգերում որոշել է 12 հաղթողների, առաջին, երկրորդ և երրորդ մրցանակային տեղերը զբաղեցնելու համար հաղթողներն արժանացել են դրամական մրցանակների։ Դավիթ Հարությունյանը տեղեկացրեց, դժվար է եղել մրցանակակիրների ընտրությունը։ Շատ հետաքրքիր աշխատանքներ կային և ինչը մեզ համար շատ կարևոր էր, դա այն էր, որ թե մեծ հայրենականը, թե արցախյան ազատամարտը, դա մենակ սուկ չի, ամենևին սուկ չի, բայց ինչ ավելի կարևոր է, դա գործողությունների ծրագիր, միտք, որ մենք նորից ունենալու ենք հաղթական երթ, դա դժվար է լինելու, այո, բայց անելու ենք մենք դա, այո, ձեր շնորհիվ, մյուս մասնակիցների շնորհիվ։ Դա էր մեր ամենամեծ հաղթանակը, մեր ամենամեծ ձեռքբերումը, որ մենք այս մրցույթի արդյունքում ունեցանք։ Ի դեպ, հաղթողներից մի քանիսը դրամական մրցանակի փոխարեն ընտրել են հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի նվիրատվություն անելու տարբերակը։ Ինչին ընդառաջ Լույս հիմնադրամը կրկնապատկել է փոխանցվող գումարը։ Այնը, սա շնորհակալագիր եմ, որ գեցես, շնորհավորում եմ, շատ մեծ գործ։ Դրամական մրցանակն ընտրած մի քանի պատանիներ գումարն ուղղելու են իրենց համայնքներում սեփական հետաքրքիր նախաձեռնությունների իրականացմանը։ 15-ամյա Գեղամ Հայրապետյան, օրինակ, գաղափարակից ընկերների հետ որոշել է Արմավիրի մարզում բիզնես հիմնել, վստահեցնելով հետագա շահույթը կուղեն զինվորի տանը։ Ի դեպ, իրեն հաղթանակ բերած ստեղծագործությունը Գեղամն ուղարկել է մրցույթի ավարտից րոպեներ առաջ, իսկ թե ինչպես է ծնվել ստեղծագործությունը, հանկեղծանում է։ Իրականում հրապարակախոսությունը կամ շարադրությունը արդեն ունեի գրած, գրել եմ այսպես ապրումների ներքո հոգեկան, ընտանիքում խոսակցություն եղավ երկրի վիճակի հետ կապված, գրեցի ու ամսի 39-ին արդեն վերջին օրը երեկոյան կարդացի, որ հնարավորություն ունեմ մասնակցելու Լույս հիմնադրամի կողմից կազմակերպված մրցույթին։ Մրցույթի ավարտից ընդամենը մի քանի րոպե առաջ ուղարկեցի տեքստս ու պարզվեց, որ մրցանակ ստացողների շարքերում է։ Լուսինե Նանյանը մրցանակ է ստացել մրցույթին ներկայացնելով տեսաուղերձ։ Հայոց լեռների գրկում թավշապատ իմ ազգի հերոս զինվորը ընկավ, ցավից լեռները խուլ մռնչացին, խորքի ջայթքելով հրաբուխ ու ցավ։ Լուսինեն մրցանակը ստանալու էր եկել դպրոցի տնօրեն Ժաննա Ավետիսյանի ու մայրենի լեզվի ուսուցչուհու Գայանե Օհանյանի հետ։ Շնորհակալ եմ Մարզի Կարփի համայնքի
Վահան Թեքյանի անվան միջնակարգ դպրոցից, մեր Լուսինե Նանյանը 10-րդ B-դասարանից մասնակցել է այս մրցույթին եւ գրավել է պատվավոր 3-րդ տեղը։ Եվ ուզում եմ նշել, որ իր նվերը ինքը նվիրում է դպրոցին, մեր զոհված ազատամարտիկների հուշատախտակ պատրաստելու համար։ Իմ աշակերտուհին Լուսինե Նանյանը մասնակցել է Լույս հիմնադրամի կողմից կազմակերպված մրցույթին եւ տեսավորելով ինքը գրավել է 3-րդ մրցանակ, որի համար շնորհավորում եմ իմ աշակերտուհուն եւ շնորհակալություն եմ հայտնում Լույս հիմնադրամի անձնակազմին, հանձին Արոն Դավիթ Հարությունյանին։ Հենց մայրենի լեզվի ուսուցչուհու ստեղծագործությունն է Լուսինեին հաղթանակ բերել։ Զարուհի Դիլանյան, Հենրիկ Սարգսյան, 168 ժամ։